Ողջույն, ռեինկարնացիա խմբի Ռոլանդը ամուսնացել է։ Եկեք միասին գնանք, տեսնենք, թե ինչ կպատրաստեն մեզ համար։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ռոլանդ, դու ես։ Այո։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, հաղթած չեն սպասում հաղորդումը, մենք պայմանավորվել ենք։ Հա, Սուր ջան, սպասում եմ ձեզ, բարով եք եկել։ Կբացես։ Այո, այո։ Ինչպես ես։ Շատ լավ։ Եվ քաղցած ես, թե միայն մենք ենք քաղցած։ Քաղցած սպասում եմ ձեզ, որ չկա, դու կպատրաստես, թե կողքը բավականին հետարքիր ռեստորան տեսանք, միգուցե գնանք այնտեղ։ Դե, չէ, չէ, ավել կարող ես։ Անպայման։ Մանգալ ունես։ Մանգալ էլ ունեմ, բայց թոնիր։ Թոնիր դեռ չէ, բայց ստուդիա երաժշտության համար։ Այո։ Մեքենա արդեն։ Իսկ հավ պահում ես։ Հավ դեռ չէ։ Բայց այստեղ հարմար է, չէ՞, սեփական տուն, հավ պահել, խոզ պահել։ Խոզ, հավ, շուն պահել, շներ։ Շներ։ Այո։ Ավելացել են փաստորեն։ Այո, արդեն ավելացել է։ Զևսի ձակնել է տեկել մեզ։ Փոքր հետարքիր մեքենան փոխել ես փաստորեն։ Փոքր վաճառեցիր, երկու մեծ մեքենա գնացիր։ Չէ՞ լա։ Մեծացել է։ Լավ են։ Կերակրել եք մեծացել։ Կերակրել ենք, մեծացել է, էլի։ Լավ, գնանք միանգամից խանոց։ Համեցեք, համեցեք։ Սուս ձեր, սուս։ Այնպիսի բան պատրաստենք, որ ձևսն էլ կուշտ։ Անպայման։ Հա։ Անպայման։ Հատուկ իր համար ճաշեր եք, չէ՞ պատրաստել։ Այո։ Դժգոհում է։ Թե երկել ես օրացել։ Պատասխանես, հարցին էր պատասխանում, Սուր ջան։ Պարզ է։ Համեցեք։ Բարև ձեզ։ Հարցը մեր։ Ամուսնացել ես, հարստացել ես։ Ո՞վ է այսօր պատրաստելու։ Կարծում եմ մեր կուկուսով։ Հա։ Համեցեք։ Համեցեք, համեցեք։ Ռոլը պատրաստել գիտի։ Ահա։ Փորձ եք արել, հա, որ հարցին ինչպես ապետ պատասխանել։ Չէ՞։ Տեքստը պատրաստել ենք, գրել ենք շատերի պես, էլի։ Ոնց է ամուսնացած։ Հրաշալի։ Ես չէի պատկերացնում եւ չէի սպասում, որ դու կամուսնանաս։ Ինչի՞։ Չգիտեմ։ Տեսակ լսարան կարող էր կորցնել ամուսնանալուց հետո։ Չէ, կա այդպիսի բան, թե ոչ։ Կարծում եմ շատերը չէին սպասում։ Հա, միայն ես չէի պաստոր։ Եվ նախքան ամուսնանալը փորձարկեցիր, թե արդյոք քո ապագա գինը պատրաստել գիտի, կկարողանա քեզ լավ կերակրի, թե դա քեզ համար կարևոր չէ։ Կարծում եմ մենք ավելի կարևոր հասկանալու բաներ ունենք, չեմ։ Բայց հայ տղամարդը պետք է այնպիսի կին ունենա կողքը, որ լավ պատրաստել կարողանա, այդպես չի։ Մենակ պատրաստելով չի։ Համել։ Համել։ Համել պատրաստել։ Ինչ է լավ ստացվում ձեզ մոտ։ Ես փորձում եմ հասկանալ ինչ կարող ենք այսօր։ Եթե անգերց նոր ենք ամուսնացել։ Գիտեմ։ Շնորհավորում եմ։ Իդեպ շատ հետաքրքիր մատանիներ ունեք, կարծում եմ տեղին է հերոստատիտողին ցուցադրել շատեն, ում մտահղացումն է։ Հասկացա, լավ, քո մտահղացումն է։ Եվ սկիզբս ոնց որ առիթ չեմ ունեցել, էլի ես պատրաստ եմ շատ։ Միշտ իմ հետ այնպես պատրաստ։ Միացալ նանգնեց, նոր եք վերադարձել այնտեղ, երկար ժամանակ միասին էիք, չէ՞ իր պատրաստում այնտեղ։ Ոչ։ Դու էիր պատրաստում փաստը, Ռոլան։ Ասեմ, այնտեղ պատրաստելու ժամանակ էլ չի եղել ունենում, հա, որտեղ միշտ։ Մի խոսքով այսօր քեզ համար էլ է պրեմիերա լինելու, կինդ պատրաստելու է կամ օգնելու է պատրաստել։ Ես կօգնեմ։ Ինչ կարող ես, ինչ կարող ես պատրաստել։ Քեզ չեմ հարցնում, Ռոլան, կնոջդ։ Ահա, ես եթե անգից ամեն ինչ կարող եմ, բայց երևի պատրաստենք
Ռոլանդիս ամենը։ Չէ, մի ամեն ինչ կարող ես, հա, հասկանանք ինչ կարող ես, ամեն ինչի մեջ ինչ է մտնում։ Չէ, օրինակ կերուսուս կարող ես պատրաստել։ Լավ, կերուսուսը փոսել։ Պասուս տոլմա, պահքի շրջանն եմ ուտելու մի դեպ։ Ամեն ինչ կարող ենք, բորշ, ռուսական, բորշ կա, բորշ կա։ Եվ ինչպես է պատրաստվում բորշ։ Ամեն ինչ ասա։ Մոտավորապես։ Կաղամ, կարտոֆիլ, ըստ ցանկության բազուկ։ Չէ, հասկանալ է, դու կերել ես եւ գիտես բորշի մեջ ինչ կա։ Բայց ինչպես է, ինչից ենք սկսում։ Սարկած բան է, հա։ Ես գիտեմ, որ միշտ խառնում եմ։ Լավ, բորշ հասկացանք, սպաս, կարող ես պատրաստել։ Դե հա։ Ինչպես ենք սկսում պատրաստել։ Ես սուրեն։ Ինչ բաթ։ Լավ, ամելի պրիմիտիվ բան ասեմ։ Ձվածեք, ինչպես կարելի է պատրաստել, բայց հիմա այս պահին որ ցենց հարցերը տալիս ես։ Ամառային աղցան կարող ես։ Իհարկե։ Ինչպես է պատրաստում ամառային աղցան։ Ռոլանդ, կարելի է, չէ՞, քննություն փոքր անցկացնել։ Ինչ վարում, կանաչի սող ձեր։ Իս տաժվաժիկ։ Տաժվաժիկ իմ ամենասիրած բանն է։ Լսեցի՞ Ռոլանդի ինչ է սիրում։ Ես գիտեմ։ Գիտես դեպի տղամարդու սիրտը ճանապարհը ինչպես է անցնում։ Բայց եթե մեր դեպքում տենց չի։ Կարգին տղամարդ ես, պաստորը։ Ինձ սիրտը ճահելու համար ինքը այնքան որ պարել է։ Հեշտ համա, այդպես, հա։ Մի խոսքով, սա այն տարբերակն է, երբ որ դու քաղցած վերադառնում ես, ինքը կարող է ասել Ռոլանդ, ես կամեմ պարել քեզ համար, հետաքրքիր։ Լավ, ինչ ենք այսօր ուտելու, վերադառնանք։ Ես հասկացա, որ անիմաստ է սպաս պահանջել, բորշ պահանջել, տժվժիկը բացառվում է այս դեպքում։ Դա փորձված բաներ են, պատրաստենք։ Ասեք էլի, ձուկ։ Ձուկ։ Իմ ամենաս ձուկ եւ հավի հետ կապված մի փոքր պտենց երկու ուտես երեւի ու եւ աղցան։ Նախքան մեր գալը պայմանավորվել որոշել եք միասին։ Միամիս առաջ։ Միամիս առաջ հասկացել եք ինչ պիտի։ Բոլերս առ մեկ, հա։ Դավիթ, ինչ ես կարծում, համաձայնենք թե չհամաձայնենք։ Դավիթը կասկածանքով է ասում։ Լավ, ես էլ ձայնի իրավունք ունեմ, չէ՞, մենք երեքով ենք արդեն, համաձայնեցի ես նրանց հետ։ Կարելի է, Դավիթը համաձայն է։ Ձուկ ենք պատրաստում։ Ձուկ ենք։ Ինչ ձուկ։ Գնում ենք բռնենք, իդեպ սահմանին ավելի մոտ ենք, քան Պեսա մենք գնանք սուպերմարկետի ձուկը կբռնենք։ Ուհ։ Գնանք արդեն կսենք։ Ո՞նց է հեշտ համաձայնվեցիր գյուղում ապրել։ Գյուղում ապրել։ Գյուղը չէ համար։ Ճիշտ է, այո, Ռոլանդը պատմում ճիշտ է ասա։ Չենք սկում, որ գյուղա, որովհետև մենք երկուսս էլ ենք։ Սա ճշմարտությունը չէ։ Դու ասել ես Ռոլանդ կամ հյուսիսային պողոտա, կամ օպերա։ Ոչ։ Չէ։ Հակառակը։ Երեխաները լինեն նոր։ Նումեր ուժով ուզում ես բացի հյուսիսայինից։ Ինչի Ռոլանդ։ Այնտեղ լավ հետաքրքիր միջավայր է։ Կարծում եմ, դες մեր լավ տրամադրությունը չասնելու իմաստ չկա, հա։ Այստեղ հանգիստ է։ Եվ ավելի լավ է քաղաքից դուրս, աղմուկից հեռու, հա։ Մաքուր օդ է այստեղ, բայց միթե հնարավոր չէ այստեղ հավ պահել, կով, խոս եւ այլն։ Գյուղ է, չէ։ Այստեղ իմաստը նեն է մեր, որ ամեն ինչին նայում ենք հեռվից։ Այդ ամենակարևոր Մի խոսքով նյարդերը հանգիստ է այստեղ։ Լավ, գնանք գնումների։ Գնացինք։ Որոշեցինք ուրեմն ձուկ, ձուկ հատուկ բաղադրատոմս կա, թե այնպես ինչպես հատուկ կա։ Այս Ռոլանդի սպեշալն է։ Ձուկ պատրաստ ռեինկարնացիա է, մի խոսքով, հա, ձկան պատրաստելու ռեինկարնացիա։ Ձկան ռեինկարնացիան է այսօր։ Լավ, դե գնացինք գնումների։ Գնացինք։ Ինչի՞ տեն շփոթվեցի բորշ պատրը։ Դրա եղած ի՞նչ է, կամ ասա չեմ կարող, կամ ասա կա։ Ես ասում, ես գյուղում սարքել եմ դրա համար, որ դից փոքր է։ Հա, բայց բորշ ի՞նչ է, նախ ջուր, չէ՞, չսոխարա, չէ՞ կարթա։ Դա ջուր, կաղամբը, ասես։ Բազուկը չգիտեմ, ուզում եմ։
Ով չի ուզում։ Դե կարմիրը մեկը, կարմիրը մեկը։ Ոնց ուրիշ գույնի բորշա։ Թե կարմիրը։ Թե ոնց է ռոլ, դու կարմիր գույնի բորշ ես կերել, թե ուրիշ գույնի։ Կանաչ։ Կանաչ, ասում եմ կա որ առանց բազուկի ենք բորշ սարքում։ Մենք սև ենք ուտում։ Սև բորշ, սև բորշ։ Սև դարպաս, սև բորշ, սև մեքենա։ Սպիտակ սիրտ, սպիտակ սիրտ։ Ամենակարևորը։ Պատրաստ ենք։ Պատրաստ ենք։ Մեծ մեքենայով ենք, հա գնում։ Անպայման։ Գանես, այս մեկը քո մեքենան է, թե դու մեքենաներից սեր չունես։ Դեռ չունես, լավ, կներես, հա, չլսեցի պատասխանը։ Գնացինք։ Ռոլանդ միշտ էս, չէ՞, բացում դուրը Գանեի համար, թե։ Համարյա միշտ։ Համարյա միշտ։ Գեցես։ Գնացինք, ըստի։ Գնացինք։ Գնացինք։ Ինչպես է տրամադրությունը։ Լավ, ինչպես միշտ։ Ու քիչ առաջ, երբ որ դու գնացիր Գանեի հեռախոսի հետևից, ի դեպ գեցես։ Ահա։ Փորձում էի պարզել, որտեղ եք ծանոթացել։ Իմացա, որ համերգի ժամանակ եք ծանոթացել։ Այո։ Եվ Գանեն է առաջ քայլերը արել։ Հակառակը։ Հակառակը։ Գայանեն բացարձակապես ոչ մի քայլ։ Բայց ճանաչում էր քեզ։ Չերան։ Ճանաչում էր Ռոլանդին։ Ոչ։ Չգիտեր որ։ Գիտեի Ռոլանդին, բայց չէի ճանաչում։ Սուրջան ինձ ով է ճանաչում, այդ ցավը տանեմ։ Ես ով Թաթու Լավոյանը չեմ, որ ճանաչենին։ Ի դեպ վերջես, երբ որ մամուլում եղավ այն նյութը, որ Թաթուլը այլևս չի վերադառնալու, ինչ-որ մի խումբ երկրպագուներ, չէ, ինքնահրկիզվել էին հրապարակում։ Այդ դեպքը իմացար։ Չէ, իմացա, ես այդ ժամանակ։ Բայց դա ընդունելի է եւ հասկանալի է։ Չէ որ քեզ համարել են պատրաստ շատերը։ Այս ինքնահրկիզվել։ Դա ցիրո դրսևորում էր։ Ֆունկցիոնալիզեին։ Չէ, ինչպես եղավ, եթե գաղտնիք չէ, դու ի՞նչ քայլ արեցի Ռոլանդ։ Օ։ Ես սկզբից շատ ասած բուրըն։ Դե հեռախոսիդ համար միանգամից թողեցիր, ասես ցիր կզանգես ինձ եւ վերջ։ Այդ վաղտ ես հեռախոս չունեի, Սուրջան։ Այդ վաղտ հազիվ ծերը ծերին հասնում էինք, որ մարշուտնիով քաղաք գայինք, գետային, այդ վաղտը լինի։ Չէ, իսկ եթե լուրջ։ Դու պատմես մի փոքր։ Ես պատմեմ Ռոլանդին։ Չէ, Ռոլանդին չխանգարեմ, դու պատմես։ Հա։ Պատմի, գայջա։ Ինձ պատմելը մի քիչ ստալ կլինի։ Պատմություն մեկա չկա։ Դե որովհետև այդ սկզբնական շրջանում ինքն էր։ Եվ դու մերժում ես իրան ընդհատ։ Չի մերժում, որպես կոլեգա ուղղակի շփվում էի, քանի որ մենք փորձի ժամանակ էինք ծանոթացել։ Այսպես նուփա մոտեց, հա, աստորեն։ Իբր ընկերություն անենք։ Հա, իբր որպես կոլեգաներ։ Նույն համերգին մասնակից մարդիկ։ Հետո ես էլ դե ամոթ էր։ Դավիթը այստեղ բողոքում է, լուրջ բողոք է, որ չի կարողանում նկարահանի, բայց Ռոլանդը մեղ չունի։ Այստեղ պատգամավոր վերջերս չի ընտրվել ոչ ոք եւ ասֆալտապատած չէ։ Ես հենց տտրվում այդ հարցը կլուծեմ, Սուրջան։ Քեզ չեն ընտրի Ռոլանդ։ Բարեբախտաբար։ Այո։ Եվ Որ երկն է քեզ նվիրված շատերին, դա կարծում եմ հետարքիր է։ Երկերը։ Չին երկը։ Դա Յարարին է, բայց բազմաթիվ երկեր ունեմ։ Ահա, իսկ ամենասիրելին որն է քեզ համար։ Երևանը։ Երևանը։ Դու բայց դա քո հետ կապ չունի։ Չէ, կապ չունի, բայց եթե կոնկրետ որ նշեմ մեկ երկ առանձնացնեմ, Երևան։ Այդ հենց այդ երկի համար քեզ չեն ընտրի Ռոլանդ Երևանի համար։ Կամ հակառակը կընտրեն։ Կամ կընտրեն, չեն թողի որ անցնես։ Կընտրեն, բայց չեն թողի որ անցնես։ Գնումների միասին եք գնում։ Այո։ Քանի որ քաղաքից դուրս է մեր տունը, մենք միասին ենք գնում գնումների։ Իսկ ընտրությունը ով է անում, ով է ավելի լավ հասկանում, ինչ է պետք եւ որ ապրանքանիշն է հարկավոր գնել։ Մթերքի օրինակ։ Մթերքի բնականաբար ես։ Ահա։
Հասկանում եմ, որ Ռոլանդը կդժվարանա քեզ համար հագուստ կամ օծանելի կընտրի։ Ոչ, Ռոլանդը շատ այդ կողմից շատ լավ է։ Հա, Ռոլանդ։ Եվ օծանելիքը, եւ հագուստը։ Որո՞ օծանելիքն է, որ սիրում է քինը, Ռոլանդ։ Կարո՞ղ ես անունը նշել, խնդիր չկա։ Դա շատ տար։ Չէ, չէ, մեկի անունը, որ նրա այս վերջինը տեղ նրա շանել է։ Այս համար 5-ը։ Չէ, համար 5-ը չէր, չէ՞ գայ։ Շատ լավ ընտրությունը կարող ունենան անել։ Համար 5-ը կարծում եմ դարձան շատ հին։ Հին ո՞րն է թեմայը։ Այն կանաչը ո՞րն է գայ։ Քանի որ ինքը բայց ես հիմա զգում եմ, որ այստեղ Yves Saint Laurent-ի բուրմունք է, մեքենա սալվեց։ Դիմնա։ Հա, կոնը, պաստեն քո ցանելքի հոտը տեսար ես գացի մանկա։ Լավ, հետաքրքիր ձեզ այդ զրուցել մեքենամ, հիմա տեսնենք, թե ինչպես է կարողանում գնումներ կատարել, ցուցակ ունենք, չէ՞։ Այո, ցուցակ միշտ ունենք մենք։ Եվ այսպես փորձենք ձուկ գնել։ Ձուկ գնել։ Ես ինչ ձուկ ես նախընտրում, Ռոլան։ Դա դες բարձա, որ իշխան։ Ես դուխովքի համար լավը ո՞րն է։ Ստել է առաջարկել, բնդակ եկա դուխովքի։ Դուսակ շատ մեծ չեն։ Դե բազը շատ սերիալ ունի։ Որտեղ են մեծացել, որտեղ են կերակրել, գիտեք այդ պատմությունները, թե։ Դե կոնկրետ ո՞րն է դնացես հետաք դրում, կարամ ասեմ։ Ջերոցի համար ո՞րն է լավը։ Ջերոցի համար ես որպես մասնագետ փողոցը կամ բնդրաճակատը մեկ ես տեղվեց։ Ռոլանդ, ինչ ես կարծում։ Բնդաճակատ երևի։ Հա, մեր պետությունում պետք է բնդաճակատ լինել, որ դիմակայել դժվարությունները։ Հա, կյանքում պետք է միշտ բնդաճակատ լինել, բայց դա կարծում եմ մեր համար չի, էլի։ Դե բնդաճակատ տվեք։ Տվեք, հա, միան։ Ինքդ կբռնես, դու քանի չկա։ Բանեկ անում մարտում եք, է։ Մարտում եք, կտրվում է, ցանկության դեպքում կարող է բարսելոնա դնել։ Օ, չէ, բռնի Ռոլանդ, որ ձուկը կբռնես։ Ջերոցի համար կարամ մեծ իշխան է առաջարկեմ։ Եթե մտածեք։ Ահա, այստեղից այստեղից մեզ հուշում են իշխան, իշխան, երևի իշխան։ Դե, եկեք այդ կարմիր, հա։ Բռնի Ռոլանդ, մի անի իշխան բռնի։ Ձերով, հա, ես առաջին տանը։ Ձերով չէ, չէ, հա։ Դեն մեկով, դեն մեկով։ Ես ձեզ փոխեմ, եթե կարելի է։ Հա, իհարկե կարելի է, բայց փորձենք տեսնենք կարող է բռնել։ Սենց, հա։ Օբա։ Օրինակ, այս է։ Էսա, հա։ Ձերոցի համար մեծ իշխան։ Չէ, շատ մեծ է։ Այդ շատ-շատ մեծ է, որ մի բռնի։ Շատ մեծ է, նորմալ։ Բայց յուղը տենտի խնդրը մեզ մեկը բռնենք։ Ой, что за? Я рекомендую. Ха. Ой, кези бан. Эс ինչ ծան, սուրո լավ էլի խի սենց օրեքսիկի։ Որն է դա դա ինչ։ Որը կբռնեմի, Ռոլանդ, որը կբռնեմի, բռնի։ Որը կա։ Օփ։ Գանի։ Բռնեց։ Դայան ջան։ Չէ։ Բայց ես կյանքում էի ձուկ բռնել որ եկա։ Ելո, սպասի տենամ։ Օքսի։ Ինքնին փաղուցը։ Ո՞նց է քեզ բռնել ձուկ չի կամ։ Ահա, բրավո։ Բրավո, Ռոլան։ Ձելն։ Ահա, լավ։ Գեցես։ Այ։ Լավ, դուրս։ Ահա, վերջ, շնորհակալություն։ Всё, մերսի, մերսի։ Սկսենք։ Ցուցակը ցույց կտակ։ Ցուցակը, ցուցակը։ Տեսնենք ինչ է մեր ցուցակում։ Դավիթ, ֆիքսիր։ Ձուկ, ձուկը պարզ է, իդեպ վճարեցինք 7500 դրամ, Ռոլանդը վճարեց, չթողեց որ մենք վճարենք։ Հավիդոշ։ Ահա, հետո։ Հետո ինչ է։ Գունավոր, գունավոր բիբար։ Բիբար, պղպեղ, մարոլ։ Մարոլ, դեղին, դեղին բան, դեղին, չերի, պամիդոր, թթվասեր, հաց եւ սոկ։ Սոկ։ Մաքուր հայերենով ամեն ինչը նշված, գնացինք, ինչից ենք սկսում։ Հավիդոշ։ Հավիդոշից։ Հավիդոշը որտեղ է մեր։ Հավիդոշ։
sound-ը տակի բան չի կարևոր։ Պանիրը ստեղից չէ։ Դե ես հաճախ լսում եմ, որ սուպերմարկետներում քո երաշխումն են հնչեցնում։ Հեղինակային իրավունքների հետ խնդիր չունեն։ Բացարձակ։ Քո հետ պայմանավորվում են։ Ումն կա համապատասխան Փորձություն ստանում են մի խոսքով։ Այո, իսկ վճարում են թե հենց այնպես։ Վճարում են քեզ։ Ոնես չէ որ արտասով գումարն են տնգներով, կկներով, բայց կտած բան։ Լավ, եւ ով է ընտրում հավի կրծքամիսը։ Շեֆը։ Շեֆ ջան։ Ռոլանդ, ես տեսնում եմ որ չեք կարողանում կողմնորոշվել։ Ինչով օգնենք։ Կարծում եմ ձեր ամենամեծ օգնությունն է կնի որ մեքենայով սпасեք մեզ, մենք ամեն ինչ առնենք, լավ։ Հա, բայց այստեղ վճարելու խնդիր կա, հասկացանք, ձուկը դու գնեցիր։ Մենք միգուցե այստեղ մենք վճարենք։ Չէ, մենք հարուստ ենք, հարուստ եղեք, դուք մենք ամեն ինչ դուքը վճարես։ Անպայման։ Մեքենայով քեզ սпасենք մի խոսք։ Բայց հետո կասես, լավ, ինչքան վճարեցիք։ Խոսք եմ տալիս։ Շնորհակալություն։ Դե, կատարեք ձեր գնումները։ Փախանք։ Ռոլանդ, քանի որ թույլ չտվեցիր սուպերմարկետում նկարահանենք, մենք հանգիստ թողեցինք ձեզ, բայց այնուամենայնիվ հետարքիր է թե ինչքան եք վճարել։ Ես խնդրեցի կտրոնները, Դավիթ կարող ես նկարահանել, այստեղ են կտրոնները, 10,200 դրամ եւ 4,450 դրամ, նաեւ ձկան համար վճարեցիր 7,500 դրամ։ Այսքանը։ Այո, շնորհակալություն քեզ։ Մերսի ձեզ։ Եվ ինչ ենք անում։ Եվ զուկը հնեսա սենց կը պատրաստենք շոկեբաղնիկին արդեն։ Շոկեբաղնիկին։ Լավ ասեցի։ Շատ մեծ զուկ է դեպ։ Դե հայկական էլի շատ էլի քիչ չլինի հանգարցակի։ Ինչ ես անում։ Սենց Միգուցե ուրիշ դանակ փորձեմ։ Կարծում եմ դանակը պետքա փոխեմ, հա։ Այդ սղոցը չեր գտա։ Սղոցը այ այս կարծումը։ Ռոլանդ, բայց ես պիտի խնդրեմ, որ անընդհատ մեզ հետ լինես, լավ։ Անընդհատ հետները դեմ ձեր։ Մեջկով մի կանգնի մեզ։ Ներողություն, ներողություն։ Եվ եթե, ահա, շնորհակալություն։ Եթե քեզ հարցեր տամ կխանգարեմ, թողնեմ կտրատես, թե կարող ենք զրուցել։ Չէ, հանգիստ հարցեր կարող եք տալ։ Քո կյանքը դեպի լավը փոխվեց, երբ որ ամուսնացար, թե։ Կարծում եմ ցանկացած մարդու կյանքում ամուսնությունը փոփոխությունները պետք են միշտ։ Ահա։ Քեզ լսում են, ուշադիր, այնպեսի բան չասես, որ ապահարզանի կարիք լինի հետը։ Չէ։ Դե ստաց։ Բայց չասացի, փոփոխությունը դա դեպի լավն է, թե դեպի վատը։ Հաստատ դեպի լավն էր, թե ինձ համար, թե Գայանայի համար հաստատ էր, թե այս ձկան համար, թե ձկան համար, ինչ ասա, նկատողություն է դա ասա։ Օգնեմ։ Օգնի։ Ռոլանդ, ասում ես, քեզ ուզում ա հայտարակ անի։ Չէ, չէ։ Հերոստատիտող ասել ա ձուկ կտրել չգիտեր, քինը կտրեց։ Ձուկ կտրել չգիտեր, դե կարծում եմ ամեն մարդ կյանքում իր մի բան պետք է լավ անի։ Դերն ունի, այո։ Բայց դու հիմա ամուսնու դերում ես։ Լավ ամուսին երի։ Այս պահին դու ամուսնու դերակատարում ես կատարում։ Իսկ ամուսնու լավը որն է։ Քո կարծիքով, ինձ հետաքրքրի քո կարծիքը։ Իմ կարծիքով ցանկացած մարդ առաջինը պետքա ինքը իր դեմ լինի մարդ։ Մի պահ կնոջս դիմանանք, ամուսնու լավը որն է։ Ինչպիսին է լավ ամուսինը քո պատկերացմամբ։ Ինչ հատկություններ պետք է ունենա։ Լավ երկի, լավ երկեր գրի։ Քաչալը լինի։ Չէ։ Առաջնային որ հարգեն, մեկը մյուսին ձեռքերը։ Կստահեն։ Ուհ։ Լավ երկեր, լավ բան է։ Ու ձուկ սիրա։ Ձուկ սիրա։ Այսքանը։
Ոչ։ Ուղղակի ես հիմա Հա դանակի հետ ես աշխատում եւ դժվար է պատասխանել։ Մեծ է։ Բոլորն էս լավ քինն ինչ է քո պատկերացում։ Մայրիկը առաջինը, չէ՞։ Լավ քին կարող է լինել մայրիկը։ Այո, հետո մայրիկը, հետո սիրելի քինը, հետո քույրիկը։ Իմ համար առհասարակ քին տղամարդ կապ չունի, մարդը ամենակարևոր որը պետք է մարդ մնա միշտ։ Մարդ լինելը հեշտ է, բայց մարդ մնալը շատ բարդ է։ Հետո նոր արդեն ամուսին, մայր, հայր կամ քույր, քույր, հա, կամ խոհարար։ Այո, կամ խոհարար։ Ես ես Բարկացնում եմ ինձ մաքես այս զուգը եւ զկան մասին հիմա նոր երկեր են ծնվել։ Չէ։ Ընդմիջենք մինչեւ հաղթահարես այս փուլը։ Այո, այո, այո։ Շատ լավ։ Տվեք կտրտեմ այս զուգը։ Լավ, լավ։ Հա, շատ մեծ է, մեծ բաներից իրար ես, մեծ ավտո ունես, մեծ ձուկ, ինչ բաներ է։ Ես այդ ձևը։ Հա, մյուս կողմից էլ է պետք կտրատել, թե միայն ես կողմից։ Մի հատ էքսպրոմպտում ձկան մասին երգ օրինի, ռոք։ Չէ։ Հա։ Ձուկը։ Ձուկը, ձուկը գլխից է փթում։ Ձուկը գլխից է փթում։ Մանավանդ այն ձուկը, որը պոչ չունի։ Ռոլանդ, այո, ուր հասանք։ Հասանք ձուկը համեմելու։ Համեմունքներին ենք հասել։ Կարծում եմ այսօր ես ձեզ հուսախապ չեմ անի։ Միանշանակ։ Արդեն ամեն ինչ շատ լավ է։ Քանի որ ձուկի ես ինքս շատ-շատ եմ սիրում, ավելի շատ քան այլ մի սպան։ Ռոլանդ, կինդ քեզ խորտներ տալիս է։ Անպայման։ Եվ ի՞նչ խորտներ է տալիս։ Ամենատարբեր։ Օրինակ։ Դե քեզ ինքս ճանկում շատ ինչով օգնեմ քեզ ասա։ Այդ էքստրեմալ չէ, չէ, ամեն ինչ լավ է։ Շատ։ Սա ի՞նչ էր, որ բերեցիք։ Սա։ Հա։ Զկան համար համեմունքները ձեր Մառանիկի կողմից, հա, այո, զկան համար զկան համեմունքները, ըհը, կարծում եմ սա շատ կարքին։ Եվ որն էր խորհուրդը, որ տվեցի Ռոլանդին եւ նա շնորհակալ էր քեզնից։ Չի հիշում ինքը։ Երբ ընդհանրապես Ընդհանրապես իրա շատ Այսօր առավոտյան, երբ որ գիտեք, որ մենք գալու ենք նկարահանման։ Ահա։ Ոնդե ինչպես միշտ խաղ էր խաղում։ Ասեմ, ասեցի հակնվի, որ կգան։ Դե բայց դա խորը չի։ Չի ասացիր տեսախցիկի արջև կլինես այսպես կամ այնպես։ Չէ, չէ, ինչպես պիտի լինի։ Ինչ հիմար դրության մեջ չդնես եւ այլն։ Գայանն ամենաշատ ինձ տալիս է օրտներ, որ լան ոնց վերցնես։ Լան ոնց վերցնես։ Դուրս լան ոնց վերցնեմ, բայց ինքս ես ամեն ինչ շատ ծան եմ։ Ծան ես դա միշտ։ Տարբեր բաներ, թե մարդկանց, թե իսկ ինքը քեզ ինչ խորհուրդներ է տալիս։ Ինքն էլ է ինձ խորհուրդներ տալիս, որ մի քիչ թեթև նայեմ ամեն ինչին, չնայած ես վերջերս շատ-շատ թեթև եմ տանում ամեն ինչ։ Չգիտեմ։ Իսկ լավ ճանապարհ ընկեր եք ես համար, որովհետև վերջերս ճանապարհում եք, չէ՞, միասին։ Միշտ։ Ասեմ, որ մինչև այդ էլ, ասենք, ունեցել եմ ճանապարհություններ։ Ահա։ Մեր խմբի հետ, որտեղ որ ես պարում եմ,
Կոհար սիմֆոնիկում, այնտեղ էլ է շատ հեշտ է, հա, թռիչքը եւ այլն, բայց միևնույնն է, Ռոլանդի հետ շատ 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 թեթև։ Ինչ է սկսում Ռոլանդ ձկան վրա։ Թթված էր։ Կարծում եմ ես ամեն ինչ է շատ։ Իսկ մի հարց տամ անկեղծ կպատասխանես։ Հարցենք։ Քեզ երբևէ Ռոլանդը նեղացրած կա։ Դու խոսար, ասա։ Լավ, չէ։ Եթե կարիք չկա, պետք չի ասի։ Արդեն ում են կարևոր հարցեր։ Դու հանգիստ պատասխանի, դու պատմի։ Նեղացրել է։ Դա այդ ոչ այնքան կանացի ոչ էր, այս ոչ այդքան էլ ոչ չէր։ Դե նեղացնել ասելով չգիտեմ, կարա ընդամենը լուրջ բաներում չեմ ասում։ Ամեն ինչ չենք եղել ինչ որ մի հարցում։ Օրինա։ Սուրեն, ես պայեմ, որ հարցեր ես տալիս։ Կաշկանդում եմ քեզ։ Ոչ, չես կաշկանդում, ուղղակի ոնց որ չես կարող մտքերդ հավաքես։ Ես կարող եմ այսպես այստեղից հեռանալ, Դավիթին պատասխանել։ Ահա։ Ես հետո եթե գնայ պատմեք ով։ Մեծ ուզում ես այդ հարցի պատասխան։ Ձեզնից ով ինչի համար ներացել եւ արդյոք շուտ է անցել այդ իրավիճակը։ Արագեք դու բարի շե եւ արդեն խաղաղ շարունակ եք ապրել։ Փորձանենք էլի։ Ներսի։ Հանդա։ Կարծում եմ, որ ամեն ինչ լույս։ Չենք պատաս։ Ուրամել Սուրջա։ Խանգարում է ձեզ, դուրս եկաս, սկսեցի գործ արա։ Ահա, բա ինչ։ Ան զարմանում։ Ոչ մի քաղցած չի սպասում։ Այո։ Ինչ ես անում մեկնաբանի։ Ես կպատրաստեմ աղցան եւ հավիտոշով ուտեստ։ Այսինքն առանձին աղցան եւ հավիտոշով ուտեստ։ Առանձին, այո։ Հավի լցրած դոշերով։ Լցոնած։ Լցոնած։ Այսօր ձուկը պատրաստ է։ Ձուկը կարծում եմ արդեն հարկավոր է, որ երևի 10-15 րոպե այսպես մնա, հա, ներծծվի այս ամենը։ Այո, մի քիչ սպասենք, հա, սուր։ Ահա։ Շատ լավ։ Լավ, սպասենք, մինչև ձուկը ջերոց արդեն մնես, լավ։ Շատ լավ, շատ լավ։ Ահա։ Հապես լավ, մի բան չկար, որ պատմեք, որ ով ոնց է նեղացել։ Ինչ հարց եմ տալի, նորմալ հարց եմ տալի։ Ո՞վ հարց։ Հաստատ նեղացրել ես մի բանով, միանգամից բան արեցի։ Լավ էլի։ Հիշեցի։ Ես ուզում եմ կյանքիս, ո՞ւմ մեռնեմ իմ մահով էլի։ Թողում եմ, բայց հետարքի պատմություն պատմի այդ, որ ոնց արեցիր հետո, որ բարեշեցի։ Չի բարեշել։ Չի բարեշել։ Ինչ է, մա կռված ես։ Մինչև ինչ ես արել, ասա։ Ինչն ասա։ Ռոլանդ ասա։ Ումար եմ խաղած։ Չեմ հավատում, այդ մեկը սուտ է։ Հա, Լաս Վեգասում կարող է ինչ-որ բան արել ես, խաղացել ես։ Բայց ինձ թվում է դու ես չէ՞ խաղացել իր հետ։ Հետո մեզ զանգեցին ասցին, որ բավականին մեծ գումար եք գրել։ Պարտք էին կնդեմ մնացել։ Սա ես մեքենավոր ունենամ, դրա արդյունքը։ Չէ՞։ Ռոլանդ ուր հասար։ Հասար արդեն լիմոնին։ Հեսա որ արդեն ձկանը։ Ռոլանդ, կասես ինձ ինչպես են երկերը ծնվում։ Հեշտ կյանքից։ Հեշտ կյանքից։ Այո։ 9 ամսվա ընթացքում թե ավելի ժոպեների։ Ժոպեներ։ Չէ, իսկ եթե լուրջ։ Այդ հեշտ կյանքը փոխաբերական իմաստով է ասում։ Բերականն է, էլի։ Լավ, իսկ այս կողմում ինչ է կատարվում, կմեկնաբանեք։ Տապակում են հավը։ Առաջին գործողությունը։ Հետո երևի չեմ, հա։ Միանգամից ասեմ։ Ահա, եւ հավը ծեծել ես մինչև տապակելը, չէ՞։ Համեմել եմ։ Ահա, տապակում են։ Ձկան հետ ինչ է լինելու։
Եկան հետ կարտոֆիլ եւ բրինձ։ Ա բրինձը այստեղի դեպի ես նկատել եմ պատրաստ կա արդեն։ Համարյա պատրաստ։ Համարյա պատրաստ։ Չէ, ի՞նչ է պետք անել, որ լիովին պատրաստնի։ Պատրաստ է կարծը։ Թողնենք այստեղ։ Ռոլանդ, դե տեղափոխիր։ Մի վարկյան, մի վարկյան։ Երբ եք վերջին անգամ թատրոնում եղել։ Ասեմ, որ հաճախ եք լինում։ Վերջին անգամ Ռոլանդ դրամատիկական, հա, գնացինք։ Ես ամսի 26-ին նույնպես հրավիրում եմ ձեզ դրամատիկական թատրոն, Սև դարը շոկոլադ ներկայացմանը, Էմմա Պետրոսյանն է հեղինակը, պիեսի, իսկ գլխավոր դերերում Արամոն եւ Լուիզա Ղամբարյանը։ Կգա՞ք։ Անպայման, անպայման։ Շատ ենք ուզում, օքեյ։ Փետրվարի 26-ին, ժամը 8-ին, դրամատիկական թատրոնում, սպասում եմ։ Անպայման։ Հաջա։ Կպելա։ Ռոլանդ, տեղափոխիր։ Տեղափոխեցի, վերջ։ Ահա։ Բերանը փակի։ Չէ, չէ, բերանը մի փակի։ Առանց այդպես բոլորիս բերանը փակում են։ Ձգան բերանը, գոնե թող բաց մնա։ Դա։ Այդ դու կլենք գոներ։ Բերան փակելու մասին խոսենք, դու քո խառնվածքով միշտ հեղափոխական ես եւ կամուն հակառակ ես քայլում։ Ինչով է դա պայմանավորված։ Կարծում եմ դա մարդկային տեսակ։ Տեսակից է գալի։ Ահա։ Բար հասարակ իմ համար կա կյանքում երկու տեսակի մարդ, մեկը հարմարվողն է, մեկը գալիս է, որ ինչ որ մի բան փոխի, մեկն էլ գալիս է, որ իրան փոխեն, իրան փոխեն կամ փն շուրտան տեղափոխեն, փոխեն փն, լավ դե։ Բացեմ ջերոցը։ Այո, այո։ Բացում եմ։ Մի վարկյան։ Ապոչն էլ է դա փակել։ Ահա։ Դե։ Վերջ։ Գանե, դու ինչ ես անում։ Կնկարագրես գործողությունները քո։ Տապակենք ձկան հետ, քանի որ մատուցել ենք բրինձ, սա նույնպես։ Դավիթ, ձուկը այս դեպքում ոչ թե ջրում է, այլ ջեռոցում է։ Այո։ Շատ լավ, շատ լավ։ Ձուկը ջեռոցում է արդեն։ Ժամանակը 45 րոպե, հա։ Գանե, հավը այստեղ կարծում եմ արդեն պատրաստ է։ Ինչ ես անելու հավի հետ։ Հիմա կտապակենք կարտոֆիլը, հետո միասին պիտի դնենք ջրոցը։ Այսքանը։ Պատմի։ Ճիշտ ասած, առաջին անգամ եմ փորձում։ Պատրաստ է։ Ես այն ամենանիվ չեմ հասկանում, ինչ ես անելու գործողությունները։ Դնելու ենք ջերոցը վերջում, թթվասերով եւ դեղին բամիրով միացնենք։ Եվ վերջ, այսքանը։ Մի խոսքով խոհանոցում կարծում եմ ամեն ինչ պարզ է, կհանդիպենք արդեն սեղանի շուրջ։ Լավ։ Սպանեցիք ժորտ սոված։ Դե աղցանի մասին հետո կխոսես։ Ժամը 3-ից ձեր տանն ենք, 7-ն է դառնում ժամը։ Մայ կասկածանքով նայում այն վրա, ճիշտ եմ անում, ճիշտ չեմ անում։ Արա, վայ, էդ ինչ հաց ենք ուտելու այսօր, վայ, վայ, վայ։ Ամեն ինչ շատ գեղեցիկ է, դե մեկնաբան եք։ Պատրաստեցինք աղցան, անվանումը Կահիր է։ Կահիր է։ Մի քիչ ես չգիտեմ
իմ բայց բուրգեր չկան մեջը, մի րոպե։ Տակն են։ Ա, տակ, բուրգերը տակն են, դա։ Բուրգերը։ Լավ։ Պատրաստեցինք տապակած հավով, կարտոֆիլով, պանրով, թթվասերով։ Այս կերակրատեսակը, այո։ Անվանում չունի, չգիտեմ։ Տապակած բանջարեղեն, բրինձ, որը եւ ձկան հետ կարող ենք ուտել եւ հավի։ Եվ ձուկը։ Եվ ձուկը պարոլացկի։ Ինչպես եք ազդարում սկիզբը ձեր տանը։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Շոուտ։ Բարելի։ Լավ էր։ Դե հա 4-5 ժամ վան համար ծուրնշտի դա։ Մա մեկ եք։ Շնորհակալություն, շատ համեղ էր, բայց երբ գանք բորշ ուտելու։ Հաջորդ կիրակի։ Շնորհակալություն, ցտեսություն, ձեզ լավ երեկո։ Շնորհակալ ենք։ Հաջողություն։ Չեմ հասկանում, սրանք տուն, տեղ, չունեն, ընգել են, սա, որը սրան նրա տունը հաց են ուզում։ Ինչ անեմ։ Մեզ մնում է միայն երջանկություն մաղթել Ռոլանդին և Գայանեին, թող ոչ մի բորշ նրանց երջանկությանը չխանգարի։ Դիմադրենք քաղցին միասին։